Եթե 2023-ը ամփոփենք 3 բառով, ձեզ համար ի՞նչ տարի էր այն։ Մեկ բառով կարող ենք ամփոփել, մի փոքր տխուր տարի էր վերջին իրադարձությունների հետ կապված, բայց ես հույս ունեմ, որ տխուր իրադարձությունների edge-ը այս տարի մենք կարողանանք վերջապես փակել ու 2024 թվականը կլինի նոր ձեռքբերումների ու միայն լավ էմոցիաների տարի։ Այնպես որ միայն հետ հայացք գցելով տեսնենք լավը, բայց ներկայում ոչ մի կերպ ոչ մի վատ իրադարձություն ու էմոցիա չլինի։ Եթե այդ ամեն տխրության մեջ, բոլորս էլ հասկանում ենք ինչի մասին է խոսքը, այդ տխրության մեջ եթե հիշենք մի փոքրիկ կետ, որը ուրախացրել է ձեզ 2023-ին, որն էր դա։ Իմ աշխատանքային ձեռքբերումները, վերջին երկու պրոյեկտները, որտեղ ես աշխատեցի եւ այս տարի մարմնավորեցի գլխավոր հերոսու կերպար 2023 թվականին։ Իսկ 2024-ին մեզ կարիերայում, ձեր կարիերայում ի՞նչ է սպասում, հետաքրքիր փոփոխություններ։ Ճիշտ ասած, ես իմ պլանների մասին խոսել չեմ սիրում, սիրում եմ ավելի շատ անակնկալ կերպով ինչ որ լավ բաներ անել, եթե Աստված տա առողջություն ու ցանկանա, որ իմ երազանքներն ու նպատակները իրականություն դառնան, անպայման հերոստատիտողը եւ այն մարդիկ, ովքեր հետևում են ինձ, տեղյակ կլինեն։ Վերադառնալով Ամանորին, Ամանորի գիշերը ի՞նչ եք սիրում խմել՝ գինի, կոնյակ կամ նախընտրելի ինչ որ ուրիշ ալկոհոլ։ Դարապես ես ալկոհոլ այդքան էլ չեմ սիրում ու հատկապես շամպայն չեմ սիրում, բայց շամպայնը միշտ ասոցացնում եք Ամանորի հետ ու այդպիսի մի ավանդույթ կա, չէ՞, որ երազանքը գրում ես թղթի վրա, վառում ես ու գցում ես շամպայնի մեջ, դա միշտ անում եմ ու իմ երազանքները ի դեպ միշտ կատարվում են, փորձեք։ Այո։ Լավ, Ձմեր պապիկին նամակ գրել եք այս տարի։ Ձմեր պապիկին նամակ չեմ գրել, բայց իհարկե մտովի ինչ որ բաներ խնդրել եմ։ Հուսով եմ, որ այս տարին բարեհաջող կլինի եւ գիտեք, ես վաղուց շատ բաներ չեմ խնդրում, մի շնորհակալ եմ լինում։ Ու երբ ես գոհանում եմ ու շատ շնորհակալ եմ լինում, լավ բաներ լինում են։ Խնդրելը պետք չէ այդքան շատ, ավելի լավ կլինի, որ մենք գոհանանք, շնորհակալ լինենք ու Աստված մեզ հաստատ դրա պատասխանը կտա։ Լավ, շարունակելով այդ գոհանալու թեման, դուք գոհեք ձեզնից այս տարի, ձեզ խելոք պահել եք, Ձմեր պապիկը ինչ է կարծում, կվերի այդ նվերը։ Ինձ թվում է այո, որովհետև այս տարի ես մի 60-70%-ով հաղթահարել եմ իմ ծոլությունը եւ դա նշանակում է, որ ես արդեն ինձ խելոք եմ պահել այս տարի, իմ ամենամեծ թերությունը դա է։ Իսկ որպես ամփոփում, ի՞նչ կփոխանցեք, ի՞նչ կմաղթեք մեր ձեր հետևորդներին, ընթերցողներին։ Սիրել իրար շատ, չլինել չար, անիմաստ բաների համար չվիրավորել մարդկանց ու հատկապես հանրային մարդկանց։ Ես միշտ այս թեմայով խոսում եմ, շատ եմ կարդում մեկնաբանություններ ոչ միայն իմ մասին, այլ մնացածների, շատ ված բաներ եմ տեսնում, առանց պատճառի վիրավորում են մարդուն եւ այլն։ Ես ուզում եմ, որ բոլորը հանդուրժող լինեն ու աչ ու ձախ ված խոսքեր, ված մտքեր, նեգատիվ մտքեր շահ չտան, որովհետև այդ դեպքում հաստատ երջանկությունը կթակի թե իրենց ու թե մեր դուրը։